դուք առաջիկա ընտրություններին ո՞ր ուժի օգտինեք քվեարկելու։ Քոչարյան։ Իսկ ինչու Քոչարյան։ Ո՞ր երկիրը ոտի անի։ Մա Փաշինյանը տարավ այդքան երեխեքի գլուխ կերավ։ Մեկը չի ասում, ես ինչ արեր։ Քոչարյան։ Ինչու։ Որովհետև կապիտուլանտը, հանձինս իմ հարազատ եղբորը, ծախեց 5000 զոհի հետ այդ դրա համար։ Փաշյանի։ Ինչու։ Ոնց ինչու։ Ես կամ բարե փոխում արել, այդպես սրանք ոնց են մաքրում։ Ոչ մեկի։ Ինչու։ Ոչ մեկին էլ չեմ վստահում։ Համենայն դեպս ոչ հին։ Իսկ ներկաներից 26 ուժը։ Ներկաներից երևի Երևելի Փաշինյանին։ Իսկ ինչու Փաշինյանին։ Որովհետև հները արդեն տեսել ենք։ Դե Փաշինյանն էլ էլի որոշչապով աշխատում է։ Նմանապես էլի, նմանապես։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի։ Այսինքն այո, չեմ կարող ասեմ լավ։ Չեմ կարող ասեմ, գիտեք քմի, բայց երրորդ, համար երրորդը։ Երրորդը։ Այսինքն քաղաքացիական պայմանագիր։ Անպայման Նիկոլ Փաշինյանին ընտրելու։ Իսկ ինչու նրան։ Հենց Զյան եմ ընտրում, որովհետև ընտրել եմ ու ընտրելու միան։ Ռոբերտ Քոչարյանի։ Ինչու։ Որովհետև մի հատ ինքը կարող ամեն մեկին զղտկի, ասի նստեք հանգիստ, Հայաստանը թող գնա առաջ։ Ոչ նախնիներին, մնացածը չեմ ասի, ոչ նախնիներին, եղավ։ Ոչ մեկին։ Չեմ որոշել դեռ։ Իսկ կա որևէ ուժ, որ նախընտրում եք կամ հետևում եք Հարոզ Արշավին։ Չէ, չէ, այնքան հիասթափված ենք ամեն ինչից, ոչ էլ նայում ենք, ոչ էլ հետևում ենք։ Առաջիկա ընտրություններին ո՞ր ուժի օգտինեք քվեարկելու։ Սիրինյանի։ Ինչու։ Նո հիմա գիտեք շատ դժվար է, 23 ուսակություն մեր փոքր Հայաստանի մեջ մի քիչ շատ է համարվում, այ ես դա իրոք ուզում եմ դա ասել, նո Սիրինյանի մտքերը, գաղափարները երևի ավելի մոտ էին ինձ, դե գիտեք ես բոլորս ուզում ենք, որ ամեն ինչ լավ լինի, ով ուզում է թող նստի, ուզում է Քոչարյանը նստի, Սերժը նստի, թե Փաշինյան, թե մյուսները, միայն ճիշտ ղեկավարեն, կառավարեն, մեր ժողովուրդը մեղկեն։ Հազիվաշի Փաշինյան։ Ինչու։ Դե ուտում լավ մարդ է։ Իսկ սակնի բարձացի լա։ Իսկ նրա կառավարման մասին ի՞նչ կարծիք ունեք։ Դե ուզմալի ժողթական մարդ է, մենք բոլորս սիրում ենք։ Դեմ բոլորին։ Ինչու։ Չունեմ ֆավորիտ տեխնացու ու չեմ կարծում, որ ինչ-որ չգիտեմ, այդպես եմ կարծում, այդպես եմ ճիշտ գտնում։ Գախնիկ է, բալա։ Փաշինյանի օգնին։ Ինչու։ Որովհետև ինքը շատ բաներ է արել այս երկրի համար։ Շատ բաներ չեմ ուզում այդքան երկարացնեմ, երկար կտևի, որովհետև իրականում շատ բաներ է արել։ Երկու հարց էլի։ Ուշանում եմ, իրոք դպրոց եմ գնում, լավ։